Ռուսն է, թե ես այդ բնմանոտ համաձայն չեմ, բայց տնտեսական մասը շատ արդի է, ուղղակի կուզենամ անդրադառնալ դրան սովորական, ասենք ասեմ, շարքային քաղաքացու տեսանկյունից, ոչ բիզնեսմենի։ Ասում են, որ երեք հայտարարվեց, որ Հայաստանն է մուծվող գազի գինը կեժանանա, որովհետև Ռուսաստանը հանում է 30%-ից արտահանման մաքսատուրքը, բայց հարկ է նկատել, որ դրա հետևանքով չի էժանանալու բնականon մտնող գազը։ Սովորական շարքային քաղաքացին վճարելու են ինքան, դա մեկ։ Մարդիկ շատ ավելի թանկ են գնելու բոլոր այն ապրանքները, որոնք արտադրված են մաքսանության տարածքից դուրս։ Չգիտեմ, բջջային հեռախոսներ, ոչ ռուսական ավտոմոբիլներ, չեմ կարծում, որ մարդկա հոժար կամքով ուզում է ռուսական ավտոմոբիլ քշի։ Ոչ ռուսական արտադրության ավտոմոբիլներ, ցավային տեխնիկա, լվացքի մեքենա, համարյա ամեն ինչ։ Կթանկանան նաև այն ապրանքները, որոնք գալիս են Վրաստանից, վրացական ծագում ունեն, բնականաբար եվրոպական, չգիտեմ, ճապոնական, ամերիկյան, չեն էժանանա Պարսկաստանից բերվող ապրանքները, որովհետև Պարսկաստանի հետ կարծես թե մոտիկ է նման պայմանագրի տնքում է, բայց դա էլ տեղի չունենա, որտեղ Հայաստանը կորցնում է իր մաքսային սուվերենությունը։ Մեր մոտ սկսել են գործել Ռուսաստանի Դաշնության մաքսային կանոնները։ Ակնհայտ է, որ ոչ թե Ռուսաստանն իր մաքսային կանոնները համաձայնեցնելու մեր հետ, այլ մենք Ռուսաստանի հետ։ Ըստ էության մենք շատ լուրջ վտանգ ունենք։ Այո, համեցեք, այո, մոտորը գտալու։ Մոտեցեք։ Բարեկոս ես Վրեժ Աղիկյանն եմ և ներկայացնում եմ Նագանապատիվ հայրենիք խումբը, որը որ կազմակերպել երեկվա ցույցը։ Ես հաստատել եմ ընդհանրապես ասելու, որ ժամը 2-ին մենք պաշտոնապես կտանք մեր գնահատականը երեկվա ցույցի երբ կհայտարարենք մեր քայլերի մասին։ Այսօր ժամը 2-ին Ազատության հրապարակում կպատասխանենք ձեր բոլոր հարցերին և եթե ուզում եք առանձին հարցազրույցներ անեն, հրամեցեք, մենք այդտեղ լինելու ժամը 2-ին, այդքան բան։ Հպանցիկ ասվեց, որ դուք մասնակցել, այսինքն ձեզ բերման են ենթարկել և դուք կարող եք մեզ պատմել, թե ինչպես են ձեզ հետ վարվել, այո, թե ոչ։ Մի փոքր դրա մասին խոսեմ, բերման ենթարկեցին ժամը 4:30 ազգային ժողովի շենքի դիմացից։ Դուք ինչ եք անում այդ պահին։ Քայլում ենք փողոցով ընդհանրապես, գնացիք տեսնենք ինչ է կատարվում Բաղրամյան 26-ում, այնտեղ արդեն փակ էր, մարդկանց բերման են ենթարկում, որոշեցին քայլել հետ, բավականին իջել ենք ցած Բաղրամյան փողոցով, երբ 2-3 ոստիկան վազելով եկան, ես կարծում եմ իսկապես մի բան է կատարվում դիմաց եւ նայում եմ տեսնի ուր են վազում, ես ագարես իմ եւ իմ ընկերոջ ետևից։ Եկան խոսքասում ես բերման ենթարկեցին երկարություն, որ բաշխասին ինչ են տարել, մենք այդտեղից դուրս եկանք ժամը գիշերվա 12-ի կողմերին։ Ինչ եք անում այդ ժամանակահատվածում այդտեղ։ Այդտեղ հիմնականում բոլորս 28 հոգի անկախական իրագրություն են հավաքել, դե ինչ պետք է անենք, մենք անկախական երգեր եւ ամեն անգամ ոստիկանների մեր հետ ուզում են խոսել, գոչում ենք ազատ անկախ Հայաստան։ Այսինքն պարզապես մտածրել էին ձեզ հետ ոչ մի վատ բան տեղի չի ունեցել։ Վառան մեզ խլեցին, մեր կամքից մեզ առավանգեցին, դրանից վատ բան չի եղել, եթե արդու կամքից դուրս վերցնում են դարձնում բանը։ Ես ուզում եմ դրան անդրադառնալ, որ ոստիկանության մալացիայի բաժանմունքը երեք ժիրովի ռեկորդ խփեց եւ բերման ենթարկածներին 25 հոգու տախեց համարյա 8 ժամ։ Դա ժիրովի ռեկորդը, որովհետեւ անգամ ես այդ մարդկանց օրինական են բերման ենթարկել, թե այդպես չէր, պատահորեն 3 ժամ ազատակել, դա մեկ եւ երկրորդը բավականին զավեշտալի է, որ ակտիվիստներից Հրավին Մանուկյան բերման են ենթարկել Բաղրամյան դմրչյան փողոցի խաչմերուկից, որտեղ նրանք ընդհանուր 3 հոգով կանգնած էին, ոչ ցույց էին անում, ոչ 3 հոգով կանգնած էին, որտեղ ոստիկանները ասում են ցրվեք։ Սմենի չանշանակում 3 հոգու ցրվել, ամենապես վայողության ունենք, թե ոնց։ Ու քանի իրենք մտածում են, թե որ ուղղությամբ իրենք պետք է ցրվեն, ոստիկանները իրենց հավաքում են եւ տանում են ոստիկանության բաժին։ Այսինքն ուղղակի սա ինչ-որ կուլմինացիա տրագիկոմեդիայի ոճում բավական տխուր պատմություն։ Շնորհակալություն մեզ միացակել են, թեման լավ որոնք այսօր ժամի 2-ի ասուլիսուն ավելի մանրամասն կներկայացվի հետագա գործողությունների վերաբերյալ, բայց իհարկե լինելու է, իհարկե։ Դուք ձեր հարցնատու եք եւ կցանկանայի իմանալ, թե
կիրառել, առհասարակ մտնոլորտի մասին մի քիչ կուզենայի։ Ինձ հայտնի չի, որ իցե դեպքում ոստիկանության բաժանմունքի ներսում բռնություն կիրառվի, բացառությամբ Վարդգես Գասպարի դեպքի, ով հրաժարվեց մտնել ոստիկանության բաժանմունք եւ իրեն ֆիզիկական ուժ կիրառելով տարան ներս, ըստ էության վերաբերմունքը ինչ ասում եմ, նորմալ սովորական հետաքրքրիչները հիմնականում ասում են, մենք չգիտենք, եթե ձեզ ինչի են ստեղ բերել, բայց բերել են, ես տալիս են ձեր զեկուցագիրը, մենք կազմենք արձանագրությունները, մենք ձեզ թողում ենք։ Սա բավական զավեշտալի է։ Հարգելի լրագրողներ, մեզ միացավ Արթուր Սաքունց, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Երևանանձորի գրասենյակի ղեկավար։ Պարոն Սաքունց, ինչ է տեղի ունեցել երեկ։ Ուրեմն ես նախ ասեմ, որ երեկվա ակցիայի ուրեմն նախ կուզենայի մի քանի բազաբանություններ երեկվա ակցիայի հետ կապված։ Արդեն դուք լսեցիք Զատիկյանին, պարոն Զատիկյանին, որ կազմակերպիչները առանձին կհավաքվեն եւ մամուլի ասուլիս կտան։ Ես ցանկանում նաեւ հետեւյալ բազաբանում տամ, որ արժանապատիվ հայրենիք նախաձեռնությունն այն ինչ որ դուք տեսակ հայտարարությունը, որի գաղափարի հետ կապված նաեւ մի շարք հասարակական կազմակերպություններ, նաև քաղաքական ուժեր միացել են, դա իրապես նախաձեռնություններ գաղափարի աջակցության տեսակետից այն է, որ մենք այն կազմակերպություններն էինք, որոնք դեմ էին Հայաստանի Հանրապետությունը մաքսային միությանը անդամակցելին։ Կազմակերպիչները բոլորին այն մարդիկ են, որոնք այսօր ուրեմն կներկայացնեն, իհարկե հետագա ուղղակի կանխեմ հետագա հարցերը, որ հետագա տարբեր ակցիաներ կլինեն եւ տարբեր ֆորմատներ, եւ տարբեր ձևաչափերով, եւ տարբեր խմբավորումներով։ Կարող է որ process-ը գնում է, կան հարցեր, որոնք ասենք թե որոշակի կարող են զուտ տակտիկական տեսակետից ունենան տարբերություններ, մոտեցումների կազմակերպման եւ այլն առումով, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է դադարեցնենք, մենք պայքարենք, մենք խմբավորումները եւ միությունները, միավորումները ուղղված Հայաստանի մաքսային միությանը անդամակցելու դեմ, այդ քայլերը կլինեն շատ ավելի, իմ համոզմամբ կլինեն շատ ավելի ընդլայնված եւ շատ ավելի տարբեր մասնակիցներով եւ տարբեր ֆորմատներով։ Սա որպեսզի զանգվածային ակցիա լինելու է, անպայմանորեն ես արդեն նորից կգնեմ, ես ասեմ, տարբեր նախաձեռնություններ լինեն։ Ուղղակի համարեք, որ սա երեկվա ակցիան, սա առաջին դրսևորումներից մեկն էր, համախմբված եւ, բայց նույնիսկ կրկնում գաղափարի տեսակետից համամիտ էինք մենք բնականաբար եւ միավորվեցինք, կազմակերպական տեսակետից որոշակի խումբ կար նախաձեռնության մասնակիցներ, որոնք իրենք կազմակերպեցին ակցիան, այնպես որ կազմակերպական եւ գաղափարի ուրեմն համախոհների խմբերը, դրանք խիստ տարբեր բան են եւ այս տեսակետից մենք նույնիսկ կրկնում ազատենք մեր հետագա բոլոր գործողությունները։ Եվ այս բանը ես խոսում եմ որպես Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Երևանանձորի գրասենյակի ուրեմն ղեկավար եւ երեկվա ակցիայի հետ կապված առաջի հերթին ցանկանում եմ անդրադառնալ իհարկե ոստիկանության, Հայաստանի Հանրապետության ոստիկանության գործողություններին։ Այն որ առաջինը ոստիկանությունը պաշտոնապես հայտարարում է։ Ես ինչած ասեմ երեկվա այդ ակցիայի հետ կապված ոստիկանությունը 5 հայտարարություններ է տարածել։ Սա եզակի երևույթ է, երբ որ մեկ ակցիայի հետ կապված ոստիկանությունը 5 հայտարարություն է տարածում տարբեր թեմաներով։ Մեկը ծառայական քննության, մեկը անչափահասի հետ կապված, բայց 3 հիմնական հայտարարություններ վերաբերում են խաղաղ ակցիայի մասնակիցների կողմից իբր թե հասարակական կարգի խախտման մասին։ Եկեք մի հատ դրա մասին խոսենք։ Հասարակական կարգի խախտում։ Ուրեմն ես քանի որ այնուամենայնիվ որոշակի տեղեկություններ հստակ ասեմ։ Նախ իմացեք հարգելի բարեկամներ։ Երեկվա ակցիան լրիվ եղել է օրինական, որովհետև ակցիան որպես շտաբ հավաք, դրա վերաբերյալ տրվել է համապատասխան իրազեկում հավաքների ազատության մասին օրենքի համաձայն, որը տրվել է ամսի 2-ի առավոտյան Երևանի քաղաքապետարանի եւ ոստիկանության Երևանի վարչությանը։ Ավելին, ոստիկանությունը կազմակերպչին զանգել եւ հայտնել է ոստիկանության այն աշխատակցի անունազգանունը, որը պատասխանատու է լինելու շտաբ հավաքի ընթացքում երթի մասնակիցների անվտանգությունը, երթի խաղաղ ընթացքը ապահովելուն, երթի
ընթացքը խոչընդոտողների հետ կապված հարցերում, որպեսզի համակարգված աշխատեն։ Հասկանալի, այսինքն ոստիկանությունը ինքը ընդունել է արդեն իսկ իր կողմից անձը նշանակելով, որ դա օրինական է։ Հաջորդը, շտաբ հավաքի վերաբերյալ փաստաթղթում հստակ նշված է եղել անելիքները, այն է, ըստ օրենքի ինչ ասեմ 6 ժամ է նախատեսվում շտաբ հավաքի համար։ Նշված է եղել հանրահավաք, ազատություն հրապարակում, այնուհետև երթուղին հստակ է եղել, հա, ուրեմն միջև նախագահական նստավայր։ Սա ոստիկանությանը հայտնի եղել ի սկզբանե։ Այն որ ոստիկանությունը հայտարարություն տարածում է, որ հասարակական կարգ է խախտվել, ոչ մի հասարակական կարգ չի խախտվել։ Առաջին խախտողը եղել է հենց ոստիկանությունն, երբ ազատության հրապարակ հայտնվեց ոստիկանության մեքենան, եւ ակնհայտ հակաօրինական կոչով այն է, որ հավաքը անօրինական է եւ պետք է դադարեցնել։ Այսինքն արդեն իսկ այդ պահանջը ինքը օրենքի կոպիտ խախտում է եւ ուղղված էր հանրահավաքի, շտաբ հավաքի, ուրեմն դեմ, օրինականության դեմ։ Պարոն Սարգսյան, եթե ժամանակ ենթադրում եմ սպասելու եք մինչև Պուտինի ժամանելը նախագահարանի, երբ որ գարի, ինչ էիք անելու, ձեր գործողությունները որոնք էին լինելու։ Ի վերջո դա պետական այցեր, գուցե ես ենթադրում ոստիկանությունը պետք է ստերել, չէ՞։ Ինչ ենք անելու, մենք Պուտին բանն ենք, Բեն Լադենի Ալ-Կալիդայի բանն ենք, խմբավորումներ ենք, հարձակվել ենք Պուտինին ուտել ենք Սերժ Սարգսյանի հետ միասին։ Չէ, մի րոպե, մեր Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանում գործում է ահաբեկչական խմբավորում, հա։ Հնարավոր տերորիստական ահաբեկչական բան էինք, հա, խմբավորումներ էինք, որոնք հարձակվում էին, պատրաստվում էին հարձակվեն, ուրեմն պաշտոնական այս կատարող, հա, երկու բռնապետների հանդիպանը, հա։ Ինչ եք խոսում։ Չգիտեք ոսա, այդ ոստիկանության երկու աշխատակից է Բաղրամյան պողոտայի վրա, որ գիտեք ընդեղս բաներ կան այդ կան, որոնք չգիտեմ շահիդներ կան, որոնք ինքնապայթեցմամբ եւ այլն, ինչ աբսուրդ, հենց գիտեք ոսա, կարող եք աբսուրդ բան անել, որ կարող եք միջուկային զենքեր պայթեցվեր։ Եկեք ուրեմն ներողություն, եկեք ես շարունակեմ, հա, երբ որ դուք տրամաբանական ընթացքը խոչընդոտվում է, այս դա կոչվում է անհարկի միջամտություն։ Եկեք ես իմ խոսք հավարտեմ։ Հետո հարցերը եթե կլինեն, կարող է ինչ-որ բան բաց թողածում, խնդրեմ։ Ուրեմն առաջի անհարկի եւ հակաօրինական միջամտությունը ազատության հրապարակում ոստիկանության կողմից հայտարարությունն է, այն, որ իբր հավաքը անօրինական է։ Այն դեպքում նորից են կրկնում, երբ որ մինչ հավաքը արդեն կազմակերպչին ուղղված էր, ներկայացված էր հեռախոսազանգով ոստիկանության կողմից ներկայացված անձի անունը։ Այնուհետև ակնհայտորեն առաջի խոչընդոտը եղավ Հյուսային պողոտայի, որ իշն է ակցիայի մասնակիցները, դեմ ոստիկանական կարգոնը, պատնեշը, ընդ որում մեկ շարք չէ, երկու շարք չէ։ Եթե հավատան տարբեր գնահատականներին ոստիկանության, որ 1000 հոգի միջև մասնակցել են, ապա հենց իրենց, ես միայն իրենց տվյալներ եմ ասում, 110 հոգի բերման ենթարկվել, դուսակած 11%-ը։ Մայդանում, Կիևում, կես միլիոնից մինչև միլիոնանոց այդ ցույցերի ժամանակ այդ տոկոսային հարաբերության մարդ չի ձերբակալվել եւ կալանավորվել։ Հաջորդը նրանց կողմից արդեն ամիրյան փողոցի վրա ակնհայտ խոչընդոտը։ Ես նույնիսկ եմ կրկնում, երթի ուղղությունը ի սկզբանե ոստիկանությունը գիտեր։ Նորից ուրվագծեք մի հատ այդ երթի։ Այդ երթի ուղղությունը ես նույնիսկ պետքա գնալ ուրեմն Ամիրյանով, հա, Մաշտոցով եւ դեպի Բաղրամյան, այո։ Այսինքն ինքն գիտեին։ Եվ հենց չէ որ թաքուն ինչ-որ մտածություններ կար, հա, մենք գիտենք ոնց է, ինչ-որ գողգող եկավ, ձեզ բան չկար։ Ոստիկանությունը երեք հանձինս ոստիկանության Հայաստանի Հանրապետության իշխանությունները երեք Երևան քաղաքում փաստացի հայտարարել են արտակարգ դրություն։ Սա շատ նման է 78 թվականի մարտի 26-27-ին, երբ որ 3 հոգուց ավելի ոչ մի իրավունք չունի Երևանի փողոցներում կամ Հայաստանի Հանրապետության այլ քաղաքների փողոցներում իրար հետ հավաքվելու, որտեղ դա նույնիսկ կրկնում համարվում էր անթույլատրելի։ Եվ այն ինչ որ Դանիելը նշեց, որ Բաղրամյան պողոտայի վրա եւ բազմաթիվ այդ փառքասու լրատվական միջոցներ արձանագրել են, որ յուրաքանչյուր ով որ կանգնած է 1-2 հոգի, հա, վերցնում եւ տանում են դա։ Ուրեմն իմաստը ինչն էր,
իմաստն որ հանկարծ Պուտին Ձիազյան եւ Սերժիկ Ձիազյան իրենց վատ չզգան, որ որևիցե մեկը կա բողոքող իրենց համատեղ հանցագործության դեմ։ Այն որ համատեղ կա հանցագործություն ընդդեմ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու դա փաստ է եւ դա վերաբերյալ մենք իհարկե գործողության ոչ օրինաչափության վերաբերյալ արդեն դատական հայցը ներկայացրել ենք դա կշարունակվի բայց հետագա քրեական պատասխանատվության հարցերին կանդրադառնանք հաջորդ փուլում հետո ոստիկանությունը ամիրյան փողոցում ոչ միայն կանգնեցրեց ապօրինաբար խաղաղ երթը այլ նաեւ ապօրինաբար մարդկանց սկսեց ուրեմն վերցնել Իդեպ ասեմ, որ առավոտը առավոտյան մենք շուտով Երևանից ես գալիս է, արդեն իսկ 12 հոգու, հա, կարծեմ, բռնել էին արդեն տարել էին, ինչի համար, որտեղ պաստարը ամրացրել էին ինչ-որ բանը, անցուղ վրա։ Հասկանում եք ոնց է, պաստարը փակցնելու համար մարդկանց բերման ենթարկել հասարակական կարգը խախտելու, հասարակական կարգի բանը, հասարակական վայրը ոչ պատշաճ օգտագործելու համար անհեթեթություն է, նորից եմ պետք առավոտից արդեն իրենց այսպես կոչված ատամները ցույց էին տալիս, որտեղ ընդհանուր միջև տնից տանել Անիկ Աղինյանի դեպքը։ Այսինքն ես որացնում երեք Հայաստանի Հանրապետությունում արտակարգ դրություններ հայտարարված եւ Գյումրի եւ Երևան քաղաքներում Սա ասում կոնկրետ փաստերով, արտակարգ դրության պայմաններում դա ենթադրում է որոշակի մարդկանց որոշակի վարքագիծ։ Հիմա, եթե մեզ չեն հայտարարել, որ արտակարգ դրություն է, ես ինչպես իմանամ, թե վարքագիծը որն է, ավելին։ Ես գիտեմ, որ վարքագիծը բխում է ազատ հավաքների հավաքի ազատության մասին օրենքից։ Այսինքն չեն հայտարարել, պետությունը չի հայտարարել, իշխանությունը չի հայտարարել արտակարգ դրության մասին, բայց փաստացի իրականացնում է արտակարգ ռեժիմին բնորոշ վարվելակերպ։ Այսինքն իրավական պետության Հիմնարար սկզբունքը իրավական որոշակիություն եւ կանխատեսելիությունը 3 ամբողջ ուրեմն առավոտվանից մինչև ժամը փաստորեն երեկոյան մինչև Պուտին Ձիազյան կհեռանա կամ Պուտին Պապան հեռանա Հայաստանի Հանրապետությունից Հայաստանի Հանրապետությունում Գյումրի եւ Երևան քաղաքներում փաստացի հայտարարած արտակարգ դրություն։ Ամենայն պողոտայից հետո այդ որ սկսեցին առաջ այսպես կոչված մասսայական այդ հարձակումը Բնականաբար վերջին մասնակիցները ագիր չունեին եւ այդտեղ ինքնաբուխ երևի դամաս տակտիկական հարցերի մասին չեմ ուզում խորանալ որոշեցին տեղաշարժել այդ ճանապարհը որտեղ արդեն մեր խաղաղ երթը խոչընդոտվել էր այն ինչ կատարվեց Նալբանդյան փողոցում դաղակի վերեր արդեն որևէ տրամաբանություն որտեղ Նալբանդյան փողոցում կիրառվեց կոլցո հա Օղակ օպերացիան Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ։ Իդեպ տեղնիսավ նույնիսկ հայտարարակ դրությունը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որոնց կալանալ արդեն բերման էին ենթարկել կամ հեռացրել են իրենց սպանով, օգտագործեցին որպես շանտաժ կներեք հայերեն։ Պատանվել միջոցով փորձում էին առևտուր անել։ Այսինքն ճնշում գործադրել, այ դուք այսպես ձեզ պահեիք Մենք ձեր ընկերներին, ձեր համախոհներին բաց կթողնենք։ Սա ոչ աննախադեպ է։ Եվ որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը հանձինեց ոստիկանության իր քաղաքացիների հետ խոսում է ահաբեկիչների մտածելակերպով։ Սա ահաբեկչական մտածելակերպ է։ Հասկանում եք, ես ձեր մարդկանց պատանդ եմ վերցրել, եւ եթե դուք ինչ չեք ենթարկվի կամ ես գործողություն չեք կատարի, ապա ձեր մարդկանց, որոնց պատանդ եմ վերցրել, չեմ բաց թողնի։ Սա ունիկալ էր։ Եվ որ կարող են որոշները մեղադրեն, թե բաբանակցություն գնացողները թույլ տվեցին ահաբեկիչների պահանջներին։ Գիտեք, նման իրավիճակում, երբ որ կա միտեղ ահաբեկչական կազմակերպություն հանձինես ոստիկանության եւ քաղաքացիների, հա, շատ դժվար է կողմնորոշել, թե որն է ճիշտը, որը սխալ, որտեղ հանուն մարդկանց ազատության դու պատրաստ ես ինչ-որ քայլեր կատարելու։ Չնայած պրակտիկան ցույց է տալիս միջազգային փորձը, որ ընդհանրապես ահաբեկիչների հետ ոչ մի բանակցություններ չի կարելի գնալ։ Այսինքն, եթե բանակցությունների գնում ես, չպետք է ենթարկվել ահաբեկիչների ուրեմն պահանջներին, հա, եթե ենթարկվեցիր, ապա նրանք հակում ունեն իր պահանջները ավելացնելու։ Այսինքն, երեք հանձինես Հայաստանի Հանրապետության ոստիկանության, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ գործում էր ահաբեկչական կազմակերպություն նաև։ Ոչ միայն արտակարգ դրություններ։ Ես իմ խոսքերի համար պատասխանատու եմ Որտեղ երեք ոստիկանության այս հայտարարությունը իբր հավաքը անօրինական է ստախոսություն է։ Ես պաշտոնապես հայտարարում, սա ստախոսություն է։
Մեր օրենքը գնաց, որ իր հարցին պատասխանում արդյոք Բաղրամյան 26-ում ինչ կարող լինել։ Բաղրամյան 26-ում լինելու էր խաղաղ երթ, եւ Բաղրամյան 26-ում մոտ քաղաքացիները հայտնելու էին իրենց անհամաձայնությունը Հայաստանի բռնակցմանը Մաքսային միությանը, որովհետև այդ որոշումը կայացրել է Սերժ Սարգսյանը, որը ոչ օրինական ղեկավարն է Հայաստանի Հանրապետության եւ իրավունք չունի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անունից հանդես գալու, եւ դա մենք հայտնելու ենք այդտեղ հրապարակային։ Նրանք վախեցան հրապարակային լսելու այդ ամենը, չնայած մեր խոսքը լավ տեղ է ասել։ Մեր այն հիմնական տեղեկատվությունը, որ ցանկանում ենք հասնի հասարակությանը տեղի ասել, ավելի միջազգային նաև բավական պատշաճ իրազեկում է ստացել, աննախադեպ իրազեկում, որովհետև մարդիկ լավ հասկանում են, որ ինչքան էլ ուզում են ճնշեն, ինչքան էլ ուզում են լռեցնեն, այն ազատ խոսքը միշտ ճանապարհ է գտնում հասնելու մարդկանց, որոնք դրա կարիքը ունեն։ Եվ ազատ խոսքը հասնում է այն մարդկանց, որոնք նաև աչակցում են ազատությունը։ Խնդրեմ։ Ես չհասկացա ինչու էր ընդունվել արագ ավակ ձևաչափը, եթե մի ամիսը դիտեք դեկտեմբերի 2-ին հաշվարկությունները գալու են։ Պաշտոնապես դա հայտարարվել է նոյեմբերի 27-ին։ Հայաստան նախագահի եւ Ռուսաստան նախագահի պաշտոնակայքերում դա դրվել է նոյեմբերի 27-ին, ինչը դեկտեմբերի 22-ից 5 օր առաջ է եւ ոչ թե 7։ Դեպի աշխատանքային Որը շատ Դանիելը շատ ճիշտ է նշում դեկտեմբերի 2-ը։ Մեկ ամիս չէ, ավելի շատ է ուրեմն քննարկում սոցիալական ցանցերում Պուտինի այսի հետ կապված, բայց ոչ պաշտոնապես, բայց չէ, պաշտոնական կներեք, մենք հիմք չունենք վստահելու ոչ պաշտոնական աղբյուրներին եւ դրանց հիման վրա որոշակի մեր գործողությունը մշակելու։ Եվ ասենք, որ հիմնավոր կասկած ունեմ մտածելու, որ հենց ձգում էին, որպեսզի քաղաքացիները հնարավոր իրանց բողոքները, որի մասին դուք արդեն նշում եք, չկարողանան արտահայտել։ Մոռացել էին, որ հավաքների ազատության մասին օրենքը փառկասու հնարավորություն է տալիս առանց քննարկելու, նաև օգտագործելու, այսինքն քննարկման հասցնելու, օգտագործելու շտապ հավաքի տարբերակը։ Եվ որոնք օգտագործեց փառկասու։ Եվ այս նկատմամբ նույնիսկ կրկնում կիրառվեց ակնհայտ ապօրինություն իմ նշած բոլոր հատկանիշներով։ Պարոն Սարգսյանի թույլտվությամբ ես ուղղակի հավելեմ, որ ըստ էության երեկվա ոստիկանության դրսևորումը ընդհանուր առմամբ դա ժողովրդավարության բռնապետություն է, որովհետև տեղի ունեցան հավաքներ 3, որոնք իրազեկված չէին, որոնք իմիջիայլոց ապօրինի էին, որոնք, չգիտեմ, հայ-ռուսական բարեկամության արձանի բացմանն էին ուղղված։ Ես դեմ չեմ, բայց այնուամենայնիվ դա օրինակ ապօրինի հավաք էր, որի դեմ ոստիկանությունը ոչինչ չարեց։ Տեղի ունեցան, չգիտեմ, մարդկանց Գյումրիում հանեցին Պուտինին դիմավորելու եւ այլն։ Այսինքն, իսկ այն մարդիկ, ովքեր դեմ էին Պուտինին, հնարավորություն չունեցան իրենց կարծիքը արտահայտելու։ Այսինքն, սա կարծիքի թելադրություն էր։ Սա հետևելն է, որ եթե դու այս կարծիքին ես, դու կարող ես քո կարծիքը արտահայտել։ Եթե դու հակառակ կարծիքին ես, դու կարծիքը չես կարող արտահայտել։ Այսինքն ժողովրդավարության ամենահիմքում ընկած պրինցիպի բռնաբարություն էր եւ ազատ արտահայտվելու պրինցիպի։ Շատ ճիշտ է նշում Դանիելը, 3 բան տեղի ունեցավ։ Մեկը մարդկանց, այսինքն նաև հավաքների, գիտեք, ազատությունը ենթադրում է հետեւյալ, որ ես իմ կամքով պետք է ազատ մասնակցեմ եւ որևիցե մեկը իրանություն ճնշում գործադրելու մասնակցեմ կամ չմասնակցեմ։ Մի դեպքում իրենց կամքով ազատ հավաքների ազատությունը որպես իրավունք իրականացնում են նկատմամբ իրականացում բռնություն, մյուս կողմից իրենց կամքին հակառակ մարդկանց բռնի տեղափոխում են այսպես կոչված հավաքների։ Հասկանալի է, չէ՞։ Այսինքն երկու դեպքում է բռնություն, մի դեպքում ազատ կամքի դեմ արտահայտման դեմ, մյուս դեպքում էլի ազատ կամքի արտահայտման դեմ, բայց այդ անգամ ստիպողաբար բերման ինտերգրովը իրենց ուզած հավաքը ուրեմն ապահովելու համար։ Այսինքն ես որ ասում եմ իրապես 3 շատ ունիկալ։ Դա մենք առաջ անգամ չենք հանդիպել իհարկե։ Դուք գիտեք, տարբեր ուրեմն միջոցով, բայց երեկվա ոստիկանության գործողության նման ուրեմն այդ կարող եւ ինչով մի հատ հարցեր կա այստեղ։ Ոստիկանության ամեն մի ստորաբաժանում ունի հստակ իր գործառույթները։
Ես ուղղակի ապշում ոստիկանությունում այսպես կոչված հրեշտակների խմբի եւ կարմիր բերետալորների համակցումը։ Եթե հրեշտակները իրապես մենք գտնում ենք որպես հրեշտակների խումբ, որ իրապես նույնիսկ են կրկնում իրենց պահվածքը հրեշտակային, հա, ապա նրանց պարագայում կարմիր բերետալորների գտնվելը ես չեմ հասկանում։ Ուրեմն կամ նա պետք է գտնվի կամ մեզ պետք է վերաբերվեն որպես այն մարդիկ, որոնց նկատմամբ կամ որոնց հետ կապված պետք է աշխատեին հրեշտակները, իսկ եթե գտնում են, որ հրեշտակները չեն, նույնը միանգամից կարմիր բերետալորներին բերին։ Ինչ տեղի ունեցավ, որ անհրաժեշտություն ծագեց հրեշտակներին ուժեղացնել կարմիր բերետալորներին։ Եվ արդյոք կարմիր բերետալորների գործառույթների մեջ մտնում է խաղաղ ցույցի ուրեմն հետ կապված հարցերով զբաղվելը։ Այսինքն այստեղ կա լուրջ խնդիր իրավաչափության մասին նույնիսկ, հիմնավորվածության մասին, որտեղ մենք այդ հարցերն ուշադրություն չենք դարձնում, երբ որ կարմիր բերետալորներ, հրեշտակավորներ, չգիտեմ, մեկ էլ կա այնտեղ ուրիշ է բնույթի հագուստի, այսինքն երեք տարբեր գույնի եւ հետեւաբար տարբեր գործառույթներ ունեցող, որտեղ դա հենց ոստիկանության գործառույթները պայմանավորված են նաեւ հագուստների ուրեմն տարբերությամբ, հա, տարբերանշաններով։ Մենք նույն խաղաղ ցույցի մասնակիցներն ենք, ինչ տեղի ունեցավ, որպես անհրաժեշտություն առաջացավ հրեշտակների փոխարեն հասարակական կարգի պահպանության մյուս ծառայությունը, այնուհետև կարմիր բերետալորները։ Մենք որևիցե խաղաղ ցույցի որևիցե մասնակից չի ունեցել զենք, չի ունեցել սառը զենք, ոչ մի կոչ չի եղել բռնության, ոչ մի օպերատիվ հետախուզական տվյալներ ոստիկանությունը չի հրապարակել եւ չի ներկայացել իր հայտարարություններում, որ կարող ենք կամ խաղաղացիքի մասնակիցների նկատմամբ ունեն կամ կողմից առիթ, կարող են լինել բռնություններ, հասկանու՞մ, այսինքն այս հայտարարությունների փաթեթը ընդհանրապես շատ համարում են զրպարտություն։ Գիտեք, զրպարտությունը շատ առաջի հերթին, բայց ինքը հակաօրինականություն եւ ապօրինությունները թաքցնելու, սքողելու խղճուկ փորձ, որովհետեւ մենք ունենք այն հստակ փաստերը, որի մասին ես նշեցի, իրավական հիմքերը, եւ այդ իրավական հիմքերի նկատմամբ ոստիկանությունը, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը ներկայացնում է այսպիսի ուրեմն ոչ հիմնավոր մոտեցումներ։ Եվ հերթական անգամ քաղաքական իշխանությունը իր նպատակների համար իրապես բարոյազրկում է Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը իր քաղաքացիների առջև։ Շատ կարևոր հարց է։ Մենք չենք ուզում, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը քաղաքացիների առջև բարոյազրկվի։ Մենք չենք ուզում, որպեսզի մեր ոստիկանները, որոնց մենք վարձատրում ենք մեր հարկերի հաշվին, իրենք ստիպված լինեն կատարել այնպիսի գործառույթներ, որը չի մտնում իրենց լիազորությունների մեջ։ Եվ տեղին է երեք բազմիցս այն հորդորները, որ ոստիկանություններ պետք է ուրեմն իր քաղաքացիների կողքին լինի։ Եվ ամեն անգամ քաղաքական այդ հրահանգները կամ քաղաքական նպատակներով տրված հրահանգները ամեն անգամ բարոյազրկում են ոստիկանությանը քաղաքացիների աչքին, ինչ որ երեք տեղի ունեցավ։ Եվ այն հորդորը, եթե ոստիկանապետը հայտնում է, որ իբր թե իրենք աշխատում են, որ ոստիկանության հեղինակությունը քաղաքացիների մոտ բարձրացնեն, գիտեք, 1000 այդ խոսքերը, տրեյնինգները, սեմինարները ցավոք սրտի մեկ օրվա ընթացքում այս գործողության միջոցով ջրվեց։ Այս այն մասին է պետք է մտածել։ Հերթական անգամ պետական ինստիտուտը վարկաբեկվեց քաղաքացիների աչքին։ Այս է այն մասին։ Պարոն փաստը մենք արձանագրեցինք, դուք արձանագրեցիք, ձեր գնահատականը տվեցիք այլ գործողություններ։ Ինչ-որ ձևով մենք դուք, այսինքն, բարձրաձայնելու եք, շարունակելու եք, այս ոստիկանության գործողությունները, մենք ունեցել ենք դրանից առաջ ևս ինչ-որ գործողություններ, ռեակցիաներ ենք ունեցել։ Մենք այստեղ հավաքվում ենք, գնահատականը տալիս ենք եւ ինչով է եւ վերջ։ Նախ առաջին գնահատականը տալիս ենք, որտեղ այսպեսի գնահատականը պետք է համարժեք պատասխանատու։ Երկրորդը երեք ուղղակի տեսեք 110 հոգու տվյալներ պետք է հավաքալու։ Ես գիտեմ, որ հավաքվում է։ Եվ ամեն մի դեպքով պետք է մտնեն դատան, որպեսզի վարչական տուգանքի ենթարկեն, հա։ Եվ այդ ամբողջ process-ով չգիտեմ ինչքան փաստաբաններ եկեղեցին են կամ բան, բայց դա բողոքարկվելու է։ Բնականաբար ոստիկանության գործողությունը մեկը մյուսը կանքով է ապահովելու փաստաբանները։ Միանշանակ իմացեք միանշանակ ոստիկանության գործողությունների ապօրինի գործողությունների իրավական գնահատականները լինելու են, սա չի եղնելու անհետևանք։ Այդ հետևանքներն է ուզում, լինելու է, չի լինելու։ Դատական process-ներ ասել,
Ինչպես եք տեսնում։ Ես չեմ հարում ճիշտ հասկացել։ Չէ, հրավերում բան չի, դա այնքան ակնհայտ է, որ ամեն մի կոնկրետ դեպքով վարչական պատասխանատվության տուգանքի ենթարկված ամեն մի գործը դատական գործ է, դատական գործ է։ Սա գնաց է ճանապարհով։ Մյուսը մենք այս ոստիկանության այդ գործողությունների վերաբերյալ տվյալների հավաքագրման հիման լինելու համապատասխան զեկույց, որը կներկայացվում ԵԱՀԿ-ի ժողովրդից։ Մեր կողմից առնվազն, մեր կազմակերպության կողմից, եւ եթե այլ կազմակերպություններ, ինչած ասեմ, այսօր նաեւ նախատեսվում է հասարակական կազմակերպությունների կողմից հայտարարություն, ոստիկանության գործում, մենք ուղղակի ժամանակը չի բավարարել, որպեսզի մենք կարողանանք շուտ արձագանքենք, հա, բայց ինքը նաեւ առաջիկա ժամերին հայտարարություն հասարակական Այդ հայտարարությունների հետևանքներն են ցետա։ Այո, հետևանքները Ասենք 3 ժառանգությունը հայտարարություն տարածել։ Լավ, ձեզ ասեմ, ոստիկանության հետ կապված գոնե առնվազն մենք մի քանի դատական process-ներ ունենք, եթե ձեզ հետաքրքրում է ասեմ։ Մեկը հենց ոստիկանության ներքին անվտանգության ծառայության կողմից ծառայական քննության նյութերի չտրամադրումը, որը վերաբերում է ոստիկանության ապօրինի գործողություններին։ Այսինքն դուք հետամուտ լինելու եք։ Մենք այն կազմակերպություն ենք, որոնք չեն թողում հենց ինձ անհատել։ Այն շարժարիքը, որը դուրս բերեց մարդկանց փողոց, այդ Հայաստան-Ռուսաստան այդ ստորագրումները, փաստաթղթերը, որոնց դեմ էիք։ Դուք դեմ դուրս եկաք, փաստաթղթերը ստորագրվեցին։ Ոչ, մի հոգի, խնդրում եմ։ Փաստաթղթերի մասին չի խոսք, այդ փաստաթղթերը ընդհանրապես գալիս են դեպքում ինչի մասին։ Խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության առաջի հոդվածի, այն է Հայաստանի Հանրապետությունն ինքնիշխան իրավական ժողովրդավարական պետության այդ սահմանադրական դրույթի խախտման մասին։ Մենք Սերժ Սարգսյանի հայտարարությունը սեպտեմբերի 3-ին Հայաստանի Հանրապետությունը մասսայնությանը միանալու մասին դա է հիմնական խնդիրը։ Մնացած փաստաթղթերը, որ վերեք ստորագրեցին։ Ինչու եք սպասում, հենց Պուտինը գա, Պուտինի մոտ դուրս գա։ Ոնց որ ասում եմ, ինչու՞ ենք արդեն բանը հայցագին ներկայացել, որովհետև ոնց են կրկնում, միջև հիմա մեզ դուք պատկերացնեք այդ նման հայցը ներկայացնել, պատրաստել պատշաճ, հա, որովհետև դա մենք նման նախադեպ չենք ունեցել, որ պետության ղեկավարը կամ այդ պետության շահերի կամ պետության սահմանադրության առաջի հոդվածի խախտման հիման վրա գործողություն կատարի։ Սա մեկ։ Երկրորդ, այսինքն սեպտեմբերի 3-ից հետո մենք ունենք բացի ներքին մարտահրավերներից, ես բազմիցս արդեն ասել եմ, մարդու իրավունքների խախտումները, ունենք արդեն արտաքին մարտահրավեր, որը միավորվում է ներքին այդ մարտահրավերից, ես դառնա մի ամբողջ համակարգ։ Այսինքն համակարգված արդեն։ Որի դեմ դուք շարունակելու եք։ Բնականաբար, այս քիչ առաջ ասեցի, ամենատարբեր քաղաքացիական նախաձեռնություններ են լինելու։ Կան ինքնիշխան Հայաստան վերջին հաշվով, ուրեմն նախաձեռնությունը, տարբեր ուրեմն ֆորմատներ լինելու։ Տարբեր ուրեմն հիմքերով տարբեր այդ տարբեր ֆորմատներով այդ շարժումները ավելի արդյունավետ են, քան եթե բոլորը միանային մեկ շարժման։ Ժամանակի ընթացքում իսկում դրանք կկահատվեն։ Եվ շատ շնորհակալություն, ասուլիս ավարտված է, շատ շնորհակալություն։